Զարես Սինանյանը երեք լրատվամիջոցների հետ զրույցում անդրադարձավ նաև հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացին եւ երկու ուշագրավ հայտարարություն արեց, մասնավորապես որ այդ գործընթացը արդեն ավարտվել է եւ երկրորդը ցեղասպանության ճանաչումը ուղղակի շոյվածություն է առաջացնում, ոչ մի բան չի տալիս։ Արդյոք համակարծիք եք։ Ճիշտն ասած, այս հարցին պատասխանելը նաև նրանով իմ համար կարևոր, որտեղ այնտեղ լրագրողները նշեցին նաև մի կարծիք, որը իրականում ես եմ արտահայտել։ Երբ որ ասեմ, որ շատ ցեղասպանության թանգարանի ասում են, դա ասենք իմ կարծիքն է եղել, ոչ թե թանգարանի կարծիքը, եւ ես իրոք ասել եմ մի քանի անգամ, պնդել եմ, որ այս իշխանությունների ժամանակ հայոց ցեղասպանության ճանաչման ուղված ջանքերը էականորեն նվազել են, եթե մենք համապատասխանում ենք նախկին իշխանությունների հետ։ Պատճառները տարբեր են, բայց այն, որ դա իրողությունը, իսկ մի ոչ ոք չի կարող շտել, առավել ևս, որ մենք դա տեսնում ենք ես ճանաչված երկրների ծվի առումով, և որը ավելի իմ համար բնորոշ է, որտեղ ծիվը կարող է նաև այլ օբյեկտիվ պատճառներով բնորոշ լինի, մեր պետական խոսույթում այդ ցեղասպանության թեմայի նվազման, եթե չասեմ, շատ գտնվում բացակայության։ Այսինքն, եթե նախկին իշխանությունների ժամանակ, նախկին և երկրորդ և երրորդ օրինակ նախագահի ժամանակ մենք այս թեման ունենք որպես մեր արտաքին քաղաքական գերակայություն, և դա միշտ շեշտվում ընդգծվում է, և ենք բոլոր միջազգային պատվիրակությունների հետ հանդիպման ժամանակ միջազգային այսպես համաժողովներում միշտ այդ հարցը բարձրացնում է, հիմա դա չի բարձրացվում։ Հիմա չեմ ուզում էլի հնարատական տամ, թե արդյոք արդյունավետը, թե չէ, էրողությունը դա է, որ այս կառավարությունը այդքանել մեծ ուշադրություն կամ առաջնային պլանում չի դնում հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը։ Սա առաջի բանը, որ կուզենայի ասել։ Երկրորդ բանը, որ կուզենայի ասել, դա պարոն Սինանյանի արտահայտածությունն է։ Գիտեք, ինչ որ բանում, ինչ որ այնտեղ ես լսեցի ձայնագրությունը, և ինչ որ շեշտադրումներ կան, որոնց հետ կարելի համաձայնվել։ Օրինակ, ինքը ասում է, որ հայոց ցեղասպանության ճանաչման գործընթացը պետք է համադրվի այսօրվա իրողությունների հետ, և օրինակ թեման կապել նաև այսօրվա արտախաղության ճակատագրի հետ, և ուղղակիորեն կապել այսօր առկա ցեղասպանական վտանգի հետ։ Ես սա իհարկե համաձայն եմ, բայց խնդիրն այն է, որ եթե դու այդ թեման այլևս քո առաջնահերթություն չես համարում, ինչպես ես դու պատրաստվում դա կապես այսօր գոյության մեծ իրողությունների հետ։ Այսինքն, ես կարծում եմ, որ այո, այս թեման պետք է կապել այսօրվա իրողությունների հետ, և այս թեման պետք է ոչ պակաս կարևոր լինի, ինչպես այն նախկին տասնամյակներում էր Հայաստանի համար։ Եվ երրորդ բանը, որ կուզենամ ասեմ, այն արտահայտությունը, որ պարոն Սինանյանը, ես ենթադրում եմ, որ դա ուղղակի այսպես սխալ ձևակերպում էր կամ լեզվի սայտակում էր, ես ամենայն դեպս կուզերեմ այսպես հավատամ, և որ ինքը ասել, որ գործընթացը ավարտված է, ավարտված է, վերջացած է, այն արտահայտությունը արեց, ես կարծում եմ, որ սա սխալ արտահայտություն է մի պարզ պատճառով։ Հայաստանի Հանրապետությունը հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը երբեք չի դիտարկել որպես պատմական փաստի արտանագրում։ Այսինքն, մենք չենք ուզել, որ պետությունները ուղղակի արտանագրեն, որ սա պատմական փաստ է ու գնանք առաջ։ Դա իրականում շատ Թուրքիայի քաղաքականություն է, որ ասում են, որ պետք է պատմությունը թողնել պատմաբաններին, ցեղասպանությունը թողնել պատմաբաններին։ Հայաստանի դիրքորոշումը միշտ հակառակն է եղել, որ այդ ցեղասպանությունը դա քաղաքական համագործակցություն է, իհարկե նա եղել է նախկի այսպես պատմություն 100 տարի առաջվա մեր պատմության հեճառությունն է, բայց քանի դեռ ինքը չի դատապարտվել որպես քաղաքական համագործակցություն և չունի, չի գրել իրավանկան հետևանքներ, այսինքն մեղավորը չի պատժվել, այսպես զոհը կամ իրախը չի ստացել փոխածություն, դա դեռ բաց իրավական և քաղաքական օրինակ է, դեպի քեյս է, այսպես ասած, և դրա համար Հայաստանը շարունակում է դա այսպես հետապնդել, որպեսզի վերականգնի արտահայտությունը։ Վերջի բանը, որ կասեմ, չորրորդ բանը, որ ինքնուրույն շատ կարևոր է, Հայաստանը միշտ դիտարկել է այս հարցը որպես իր արտաքին, իր ազգային անվտանգության բարձրացման գործիք։ Այսինքն, ամեն անգամ, երբ որ մենք այս թեման բարձրացել ենք արտաքին դաշտում միջազգային հարաբերություններում, մենք որոշակիորեն նվազեցրել ենք Թուրքիայի կողմից ագրեսիվ գործողությունները։ Ես համոզված եմ, որ այս 20 քանի տարվա մեջ Թուրքիայի կողմից ուղղակիորեն կոնֆլիկտին չմիջամտելը, մի քիչ ավելի զգուշ իրեն պահելը, նաև կապված է նրա հետ, որ մենք ակտիվորեն
միջազգային ասպարեզում քննարկում ենք Թուրքիայի մեղավորությունը ցեղասպանության իրականացման մեջ։ Ես առումով կարծում եմ, որ իհարկե շատ լավ է, որ այս նոր ճշտադրումներ են առաջարկում պարոն Սինանյանը, բայց ենթադրում եմ, որ չի կա, սա մի process չի, որ մեկը պետք է փակենք, երկրորդը սկսենք։ Չէ, դա շարունակական process է, որը պետք է շարունակենք, հետապնդենք, ուղղակի ինչ-որ նոր տարեր իր մեջ ավելացնենք։